Համաս անում ուսանողը պիտի ազատը նիրա կարծիկը հայտնի, ու այդ կարծիկի համար պիտի չհետապնդվի։ Այդ թվում նաև բոլոր կոնֆորմիստ դասախոսները կլինեն ադմինիստրացիա պետքաններ, նիացել են կոչանում, որ հնարավորինս շուտ միայնան ուսանողներին, որտեղ այս պայքարը բոլորիս համար է։ Ազատ, անկախ, ուսանող! Ազատ, անկախ, ուսանող! Մենք ուսանողությունը սպոնտան իրավողոքի ակցիան անում, այս պատճառով դեռևս մնալու ենք ստեղ, կախված ընդհանուր իրադարձությունից հաստատանք այլ համասաններից ձեզ միացել են, թե այո, ստեղ բոլոր համասաններից կան, բոլոր ամերիկյան, սլավոնական, պետական, բոլոր։ Իսկ այդ հատվածներում փողոցները ևս փակ են, չգիտեմ, մեկ սեղի ներքևում քիչ մարդ կա։ Միվարկյան, Ich bin ein Mann, der